Օլիմպոս կրթահամալիրի պարկի սրահում 5 աշակերտների հերոս տղաների սխրանքի պատմությունն է։ Արցախյան պատերազմից ու զինծառայությունից չվերադարձան Գագիկը, Ավետիքը, Ռուբենը, Տիգրանը և Նարեկը։ Մի փոքրիկ պարկի անկյուն էլ Նարեկ Գասպարյանի ընտանիքը տանն է ստեղծել։ Մայրն ասում է, ամեն ինչից առավել սիրում էր փոքրիկ քրոջն ու իր դհոլը և ատում էր շտրտընջալը։ Երբեք չի դժգոհ է, երբեք մեզ էր ասում, ձեր լավ պահեք, կզանգեմ, ասում ենք, դուք ես լավ պահի, մեզ ինչ հեղել։ Տնեցիները հիշում են, չնայած Նարեկը փոքր մոքր էր, բայց մանուկ հասակից հաղթող էր։ Բանակում փոքրամարմին Նարեկին ճոկատի ընկերները Պուջուր մականունն էին տվել։ Ինչպես իր զինակից ընկերներն են ասում, իր փոքրամարմին լինելով հանդերձ պեկան այնպես էր պոստում ուսին քաշտալի, ոնց որ խաղողի ճուտ լիներ։ Տղաները իր հետից առայող տղաները ասում էին, իր փոքրամարմին լինելով հանդերձ ինքը դիրքում համար առաջիններից էր։ Նարեկը պատերազմին բախվեց ապրիլյան քառորիայի ընթացքում Մատաղիսի ամենաթեժ կետում։ Զինակից ընկերները վկայում են, ոչինչից վախ չուներ։ Քառորիայի տարբեր դիրքերում միաժամանակ կռվում էին հայր ու տղա։ Քառորիային մեզ տարանջաբրայել, մեր ճոկատով գնացինք, ինքը ընդեղից զանգում էր, ինձ ուղղություն էր ցույց տալի, պապա սենց քանես, պապան սենց քանես, որ հանգարց չդիտարկվես։ Քառորիայից հետո Նարեկը խիզախության համար պարգևատրվել էր անվանական ժամացույցով մարտական տարբեր շքանշաններով։ 2017-ի հունիսն էր, Նարեկը 26 օրից զորացրվելու էր, երբ սկսվեց հերթական գիշերային դիվերսիան։ Ինքը իրան ասում են կորցրել, այլ չի նայել ոչ բանի, դուրս է եկել դիտարկող տարածք, իր զենքով բանը, դիվերսիան, թուրքի դիպուկահարը, ադրբեջանցի, նկատել է, որ ինքը դիվերսիայի դեմն է փակում, դնս կերակել է, որ են։ Երեք ընկերներին կորցնելուց հետո Նարեկը մահն աչքի առաջ մենակ պահել էր դիրքերը, մինչև դիպուկահարի գնդակը կգտներ նրան։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։